Հայկական սերիալներ։ Առաջինը՝ Սիրելի Սահմիթ, հայկական տասնամասանոց ռոմանտիկ դրամա է, ֆանտաստիկայի տարրերով։ Սերիալի գլխավոր հերոսը՝ Միհրան Ժամնագործյանը, 1840-ականների ժամանակի միջոցով տեղափոխվում է մեր օրեր և հանդիպում Սահմին։ Նրանց ծանոթությունը վերածվում է սիրո պատմության, իսկ սյուժետն անդրադառնում է սիրուն, կանանց իրավունքներին և տարբեր ժամանակաշրջանների արժեքների բախմանը։ Երկրորդ սերիալը՝ Մի գեղեցիկ օր, հայկական ռոմանտիկ սերիալ է, որը պատմում է դպրոցական կյանքի, առաջին սիրո, ընկերության և մեծանալու դժվարությունների մասին։ Սյուժեի կենտրոնում Բելլան է, որի համար ավարտված տարին դառնում է կարևոր փորձություն։ Դպրոցական կոնֆլիկտների, գաղտնիքների և հուզիչ իրադարձությունների ընթացքում հերոսները սովորում են ընդունել իրենց և շրջապատող մարդկանց, ինչպիսին, ինչպիսին կան։ Երրորդ սերիալը՝ Հատուկ դասարան, հայկական սերիալը պատմում է դպրոցում ստեղծված հատուկ դասարանի մասին, որտեղ սովորում են տարբեր խնդիրների ու դժվար ճակատագրերի բախված դեռահասներ։ Յուրաքանչյուր աշակերտ ունի իր պատմությունը, պայքարում է իր ընտանիքի, հասարակության և սեփական խնդիրների դեմ։ Սերիալը ցույց է տալիս ընկերության, սիրո, սխալների ներելու և երկրորդ հնարավորություն ստանալու կարևորության մասին։ Իսկ դուք ո՞րն եք դուք դիտել։